Այսօր ձեզ կներկայացնենք այն գրքերի ցանկը, որոնց շնորհիվ ձևավորվում են գործնական աշխարհայացք, ընկերություններ ու ֆինանսների կառավարելու կարողություն։ Բիզնեսի մասին կան բազմաթիվ գրքեր, սակայն քչերն են, որ կարողանում են իսկապես ներառել լավագույների ցանկում։ Henry Ford, Իմ կյանքն ու ձեռքբերումները։ Ինքնակենսագրական բնույթ ունեցող այս գրքում մեքենաների արդյունաբերության կնքահայրը։ Henry Ford-ը բացում է հաջողակ բիզնեսի ու կարիերայի բոլոր գաղտնիքները։ Գիրքը համարվում է դասական ստեղծագործություն։ Չնայած Ford-ի մասին շատ է գրվել, բայց նա մնացել է առեղծվածային անձնավորություն։ Guy Kawasaki, Startup. Ասում են, եթե չլիներ Kawasaki-ն, Apple-ն այդպես էլ կմնար համակարգիչներ ու հեռախոսներ արտադրող սովորական ընկերություն։ Հենց նրա շնորհիվ է Apple-ը դարձել ամենահայտնի բրենդերից մեկը։ Հենց միայն այդ պատճառով էլ կարելի է ու պետք է ընթերցել այս գիրքը, որ ուղեցույց է համարվում սկսնակ բիզնեսմենների համար։ Peter Drucker, Մենեջմենթի հանրագիտարան։ Փիթերը մենեջմենթի ամենահայտնի տեսաբաններից մեկն է, ով հավատում էր, որ կարելի է ստեղծել տնտեսական աճ և սոցիալական ներդաշնակություն։ Հեղինակային այս գիրքը համարվում է 60 տարվա ակտիվ գործունեության ամփոփումը։ Bill Gates, Բիզնես մտքի արագությամբ։ Բիլը բոլորից լավ գիտեր, որ արագությունը 21-րդ դարում հաջողության հասնելու ամենակարևոր նախապայմանն է։ Ի դեպ, խոսքը ոչ միայն համակարգչային արագության, այլ բիզնեսը վարելու մասին է։ Նա ուղղորդում է սկսնակներին այն հարցերում, թե ինչպես կարելի օգտագործել ինֆորմացիոն տեխնոլոգիաները, բերում է տիպիկ օրինակներ ու գործնական օրինակներ ծառայում նրանց համար։ Լի Յակոկա, մենեջերի կարիերան։ Սա ևս ինքնակենսագրական գործ է, որն անմիջապես կապ ունի Ford ընկերության հետ։ Լի Յակոկան համարվում է ամենանշանավոր մենեջերներից մեկը պատմության մեջ։ Այս բեսսելլերում քայլ առ քայլ նկարագրվում է ուսանող փորձնակից մինչև խոշոր ընկերության ղեկավար ճանապարհը։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։